Տարբեր տարիքի ու հետաքրքրության այս երիտասարդներին միավորում է մեդիադաշտի հանդեպ սերն ու հետաքրքրությունը։ Ընդհանուր է նաև այն ամենակարճ ճանապարհը, որ նրանք ընտրել են այդ դաշտ մտնելու համար։ Pan-Armenian Media դպրոց այն այսօր ավարտում է ուսանողների 5-րդ սերունդը։ Լավագույն տեղերից մեկը մեդիա դպրոցն է, երբ ցանկանում ես քո երազանքներին հասնել և երբ կարճ ժամանակում կարող ես պրոֆեսիոնալներից ստանալ ամենալայն գիտելիքները։ Ապագա ռեժիսորը 6 ամսում նոր ընկերներ, նոր գիտելիքներ ու մրցակցելու խիզախություն ձեռք բերել։ Նույն ճանապարհն են անցել նաև նրա 52 կուրսընկերները։ Հիասքանչ չէր ուղղակի 6 ամիսը, իրոք կարոտում եմ, ինձ թվում էր երբեք չի լինում այնպես, որ ինչ-որ ուսումնական հաստատություն կարոտես, բայց այս մեկը բացառություն էր։ Հիմա ես հստակ կարող եմ փաստել, որ ես նույնպես իմ գիտելիքները, որոնք կայուն են ու ամենակարևորը օգտագործելի առաջիկա աշխատանքներում, ստացել եմ մեդիայի լավագույն դասախոսներից։ Ուսանողներն ընդգծում են իրենց դասավանդել են մեդիա ոլորտի լավագույն դեմքերը, հենց նրանց շնորհիվ ուսանողները կես տարում ստացել են մեդիագիտելիքի մեծ պաշար։ Նեյ Ռայսահակյանն է լիահույս է, որ մեդիա ընտանիք են մտնում ոչ միայն լավ մասնագետներ, այլև լավ մարդիկ։ Իրենք իրենց հետ տարան գիտելիքներ, իրենք իրենց հետ տարան 6 ամսում սովորած իրենց բարեկիրթ վերաբերմունքը իրար նկատմամբ եւ հանրության նկատմամբ էլ հուսով եմ։ Ավակ ընկերներին ոգևորելու մասնագիտական հաջողություններ մաղթելու են եկել նաեւ Pan-Armenian Media դպրոցի մանկապատանեկան ստուդիայի սաները։ Հրաժեշտից առաջ ավանդական լուսանկար է, կողք կողքի երկու սերունդ, մեդիա դպրոցի 53 ուսանող և մանկապատանեկան ստուդիայի առաջին սերնդի 7 սան։ Արփի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։